Բարձրացած ստորագրումեն Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանը, Հայաստանի Հանրապետության Կրթության և Գիտության նախարար Արմեն Աշոտյանը, Գերմանիայի Դաշնային Հանրապետության Սաքսոնիա Անհալտ Եկրամասի Մշակույթի և Կրթության նախարար Ստեփան Գևորգյանը։ Okay, now. So it's for you. So it's for you. These two, Ստեփան 96 թվականին կնքվեց առաջին մշակութային համաձայնագիրը երկու երկրների միջև եւ 98 թվականից ի վեր մեր երկու նախարարությունները հայաստանյան ակտիվ այսպես համագործակցության մեջ են գտնվում Սաքսոնիա Անհալտի նախարարության հետ։ Շատ բարձր են գնահատում համագործակցությունը եւ պետք է առավել նշել վերջին տարիների ուրեմն ծավալածային գործունեությունը, որը իրականացնում են երկու երկրների մշակութային կառույցներն ու կազմակերպությունները, եւ հատկապես ուզում եմ նշել 2015 թվականը, որի ընթացքում պարոն Դորգելոյի անձնական նախաձեռնությամբ եւ հովանավորությամբ ուրեմն Գերմանիայում իրականացվեցին մի շարք միջոցառումներ, որոնցով ոգեկոչվեց ցեղասպանության 100-րդ տարելիցը։ Դեռևս անցյալ տարի լինելով Բեռլինում մենք բանակցել ենք պարոն նախարարի հետ, որպեսզի Սաքսոն-Անհալտի հանրակրթական դպրոցներում հայոց ցեղասպանությանը նվիրված դասընթացներ կազմակերպվեն, եւ այսօր ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել պարոն Դորգելոյին իր անձնական հետևողականության ու ներդրման համար։ Քիչ առաջ, երբ որ մեր նախարարությունում էինք հանդիպում, ամենահուզիչ պահանա էր, երբ որ նա ինձ նվիրեց այս տարի առաջին անգամ լույս տեսած եւ Գերմանիայի դպրոցներում երաշխավորված այս ձեռնարկը, որը վերաբերում է ցեղասպանություններին ընդհանրապես եւ որի կեսը երկու գլուխը նվիրված է հայոց ցեղասպանության խնդիրներին, սա իրականում մեզ համար կարևորագույն ձեռքբերում է, որովհետեւ մտնել դպրոցական ծրագիր այս թեմայով բավականին կարևոր եւ հատկանշական քայլ է, եւ նա հնարավոր չէ իրականացնել առանց հյուրընկալող երկրի, առանց գործընկեր երկրի քաղաքական կամքի եւ որոշման։ Նոր ուշագրի մասին կարող եմ ասել, որ բացառապես գերմանական ճշտապահությամբ եւ հայկական ջերմությամբ ի գործ կոչվելու ուշագիրը, որը որ երկուստեք իրականացվելու է նույն հետևողականությամբ։ Geschichte zeigt, dass die Beziehung im Bereich Մեր այս արդյունավետ համագործակցության մեջ այսօր կարող ենք հաստատել, որ բազմաթիվ ոլորտներում միասին կարողացել են իրականացնել շատ ու շատ ծրագրեր։ Մշակութային ոլորտում նույնպես արդյունավետ համագործակցում ենք հայկական կողմի հետ։ Վերջին երկու տարիներին մեզ հաջողվել է բազմաթիվ ցուցադրություններ կազմակերպել թե Գերմանիայում, թե Հայաստանում։ Und in diesem Jahr bei Germanatlan Mushakutain Kaferi Zargatsman եւ դանդաղացման որպեսի եւ Գերմանիայում հայ մշակույթի հանրահռչակման խթանելու համար Սաքսոնիա Անհալտ Եկրամասի մշակույթի եւ կրթության նախարար Ստեփան Դորգելոյի պարգեւատրել Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության ոսկե մեդալով։